Օգնեցեք, ես չէի ուզում, էլի ինձ բերին նստեցրին ստե, ես չէի ուզում։ Ստոպ, ստոպ, ստոպ։ Եկեք հետ գնանք ու պատմեմ, թե խի էի փախնում։ Առավոտ ժամը 6-ին զարթնում եմ, հագնվում եմ, նստում եմ տաքսի ու գնում եմ կենտրոն։ Մի կերպ հասցրեցի, որտեւ առանց ինձ օդապարիկները չէին կարող օդ հանել։ Ստեղ արդեն ասում են ոնց ու ինչ ա պետք անել օդապարիկը օդ հանելու համար եւ ահա, հանեցինք, հանեցինք։ Ռուբ, նստի, պետքա թռնենք։ Չեմ նստելու։ Ռուբո, նստի։ Չեմ նստելու։ Ոնց տենում եք, ես իմ կամքով նստեցի, բայց ուզում եմ նշեմ, որ ես Չեմ վախում, ժողովուրդ, չէ, չեմ վախում։ Իրականում ես օդապարիկ եմ նստել ձեզ կարևոր նորություն ասելու համար։ Իմ սրտի տակ քո սրտիկն է զարկում։ Իսկ եթե լուրջ, ուզում եմ հիանալ Երևանի գեղեցկությամբ ու եւս մեկ անգամ նշել, որ Անտանելի սիրուն ա քաղաքը։ Ամենաանմոռանալի պահը էն էր, որ ես բացահայտեցի Երևանի գեղեցկությունը երկնքից, որի համար շնորհակալ եմ Yandex Go-ին նման էմոցիաներ պարգևելու համար։ Դե իհարկե առանց իմ օգնության չէին կարող նստեցնեին օդապարիկը։ Վերջում բարով խերով հասնելու համար ինձ կնքեցին գրաֆ որպես խիզախ օդաչու, որի համար շնորհակալ եմ։ Նաև տվեցին սերտիֆիկատ, որ ես թռչել եմ օդապարիկով եւ ամեն ինչ լավ է եղել։